Երկիջ Էրիկ Կարապետյանը պատրաստվում է ամուսնանալ։ Երկչի ընտրյալը Սվետլանա Իշխանյանը Instagram-ի story-ի բաժնում հրապարակել է լուսանկար, որում վերջինը շնորհակալություն է հայտնում ընկերուհուն իր հարսնակույրը դառնալու համար։ Նշենք, որ Էրիկի և Սվետլանայի սիրավեպի մասին հայտնի դարձավ 2015 թվականին։ 2018 թվականին զույգը բաժանվեց, 2021 թվականից նրանք կրկին միասին էին ներկայանում տարբեր առիթների ժամանակ։ Նշենք նաև, որ հունիսի 5-ին Սվետլանան հրապարակել է լուսանկար Էրիկի հետ, որին գիծ գրել էր. «Շնորհավոր ծննդյան օրը, սեր»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։